Հետախույս դիպուկահար Արմեն Բադասյանը 90-ականների պարետային ժամանակներում է ծնվել Հադրութում, ծանր, բայց հաղթանակած ժամանակներում։ Մասնակցել է ապրիլյան պատերազմին, սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 10-ը եղել է Արցախի ամենաթեժ կետերում։ Գնացել է վիրավորը հանել, գնացել է թուրքերը ինչ որ կերոխում էին անում, չգիտեմ, տեղ գրանատը գցել է, հետո բան արել, մնացածն էլ հենց ավտոմատով բան արել։ Չգիտեմ, չէր վախենում, չգիտեմ, ինչ ձևի սիրտը, մարդ կարող կվախենար, ասել մի քիչ հետ կանգնեմ, բայց ինքը չի կանգնում։ Բադասյանները Հադրութի հին թաղեր գյուղից են։ Պատերազմի ժամանակ տեղափոխվել են նախ Գորիս, հետո Եղվարդ, այժմ ապրում են Խարբերդում։ Երեք ամիս, ես երկու թորս ա տղայիս, հինգն էլ աղջկանս ա, դրանք ջրի երես չեն տեսել, մի տեղ է գնացել, փայտը չի եղել, մի տեղ ջուր չի եղել, մի տեղ հոսանք չի եղել։ Դավիթն ու Ալեքսը Արմենի որդիներն են, դեռ չեն հարմարվել նոր բնակավայրին։ Փոքրս Դավիթս զարգացման կենտրոնն է գնում, բայց Ալեքսը չեմ կարող անել, դատի ինստար թաղլարամ ակապարտես, Ալեքս ցավը տանիմ, թաղլար չկա, թե այսօր գալիս ասմա, դատի ինստար աջոխա դպրոցը, ասեմ ցավը տանիմ, ոչ աջոխ կա, ոչ աջոխ կա, ոչ թաղլար կա։ Հադրութի մեծ թաղեր գյուղից դուրս գալիս Բադասյանները վստահ են եղել, երկու օրից վերադառնալու են տուն, երկու օրը դարձել է ամիսներ։ Որտեղ գնամ, ոչ Հադրութ կա, ոչ թաղլար կա, ոչ աջոխ կա, ծնդավայրս աջոխնա չկա, գյուղս թաղլարնա չկա, թուրքերը մտած ամեն ինչը ջարդել են, ինը հատ խոզ են թողել տղասի առը, գոմի մեջ, մեքենա, տրակտոր, մի հատ կովունեի, եշունեի, 30 բադունեի, 30 հավունեի, ամեն ինչը դա ինքանը զակատնեի մարել, տակ է տոնը, երկու մեշուկ, նա դեղ դալերը մարել, 50 կելվանոց։ Ասամ հակարծ, որ ճանապարհները փակվի, երեխիքը սովաշ չմնան, հալա հաց եմ առնելու։ 25 կելվանց մեկն է եղավ, 10 կելվանոց, եվ ասմա յուղերը, ղազաներս լսաց համձետ էի օգտագործում համե խոզի յուղը, որտեղ խոզեի պահում։ Մի հատ գոմ պատրաստեցի, 10 տոնա գարին թողեցի այնտեղ։ Հայրենիք, հայրենի գյուղ, ծննդավայր, տուն ու տեղ են կորցրել Բադասյանները։ Ամեն ինչի հետ կհաշտվեն, բայց ոչ 3 քրոջ միակ եղբայր 31-ամյա Արմենի կորստի հետ։ Հող տոնը ամեն ինչը ոչինչ զորը չպիտի լինի։ Ալվինան 24 տարեկան է եւ արդեն այրի, երկու որդիների հետ ապրում է Սկեսրոջ եւ Սկեսրայրի հետ Խարբերդում։ Ալվինայի ցավը կրկնակի է, նրա 22-ամյա եղբայրը եւս զոհվել է պատերազմում։ Կարմիր խաչի միջոցով են եղբոր մարմինը հանել Ջաբրայելից եւ հուղարկավորել Ստեփանակերտում։ Ստեփանակերտում եղբայրական գերեզմանոցում է, այդտեղ կարող ենք էլի գոնե գնանք, գերեզմանը մի քիչ հանգստանանք։ Երաբլուրը Հադրութի Բադասյանների միակ հարազատ տունն է դարձել։ Կգնաս Ղարաբաղ, ասում չէ, ոնց գնամ, իմ տղան Երաբլուրն է, որ սիրտս ուզում է, ասում շուրի կարի, գալիս եմ տղայիս մոտ, պատկերացում, որ չեր եմ ուզում գնալ տուն, ուզում եմ մնամ տղայիս մոտ։ Արմեն Բադասյանը 44 օր եւ հետախույզ է եղել եւ դիպուկահար, մասնակցել է նաեւ ԼԼԹՓ-ի ազատագրմանը։ Հեռուստացույցով ինչ են ասում, ասում եմ դե չգիտեմ, ասում եմ որ ես ամեն ինչ լավ ալինելու օգնություն եմ գալու, ասում եմ բայց ոչ մի բան չենք տեսնում, ասում են է բայց ոչ մի բան մենք չենք տեսնում։ Այդ ժամանակ ինքը որտեղ էր։ Չգիտեմ, տարբեր տեղեր էլ արդեն Հադրութը վերցրել էին, մի օր զանգեցի, ասեցի Արմեն ինքը առաջ Ջաբրայել աշխատել էր, ասեցի Արմեն ջան, որտեղ ես, քո այն առաջվա աշխատատեղը, ասեց Անահիտ, արդեն դրանից առաջ են գնացել էին Լալաթափա հետ, բարձունքը վերցրել, քան ուրախացած էր, ասի դե լավ ա, դե լավ ա, մեկ էլ մի օրից հետո որ զանգեցի, ասեց բա արդեն չգիտեմ, ես թութակում ենք, կռիվ ենք տալիս, ես տարբեր ֆորմաներով եկած, ես չգիտենք ես ովքեր են, հլը չենք հասկանում։ Արմենը հարազատների հետ հեռախոսով խոսելիս չի թաքցրել մտահոգությունը, իրենք կռվում են, բայց ինչ որ բան է կատարվում, ինչ որ անհասկանալի դավադիր կա։ Երբ ասում է Արմեն ջան, ես կռիվը ծախված ա, ես ցավը տանեմ, պատերը սար այդքան բարձունքը վերցրեցիք, նորից հետ են տվել, դուք այդ ո՞նց եղավ, որ սա Ջաբրայելի այդ բարձունքը վերցրել եք, նորից եկել են արդեն Հադրութը, ասում էր, չգիտեմ, ես ա երևի լավ ա լինելու, լավ ա լինելու։ Երբ ասում է Արմեն ջան, գոնե մի անգամ արի էլի, երեխեքին տես, բա տես, քանի օր ա, ասում էր, բա ընկերներս։
Արմենը զոհվել է կապիտուլացիայի հայտարարության ստորագրման օրը։ Ինքը ամսին 11-ին բանին խոսացել, հետո ասացինք Արմեն, արդեն շուշինել են հանձնել, արդեն հնարավոր չի լի, որ պահես, դու ինչ կարող ես անել, դու ճղայնացավ անջատեց։ Նոյեմբերի 9-ին Մարտունիում է եղել, փորձել է զոհված ընկերների մարմինները հանել մարտադաշտից։ Արմենը մեր լավ ընկերն է, մեր լավ դիպուկար աղբերն է եղել, ինքը ամենից լավ դիպուկարն է եղել այս Ղարաբաղի բանակի Հայաստանի։ Վերջի օրը հրադադարը տալուց հետո նոր սամոլյոտը բոմբը կցմա, մահանում է Արմենը։ Երբ վերջին անգամ զանգել է, հարազատները խնդրել են տուն վերադառնալ։ Ժամը 11-ն էր, ամսի 9-ի ժամը 11-ը մամայի հետ որ խոսացեց, մաման ասեց, Արմեն ջան, արդեն շուշիներ են տվել, տեսնում ես, որ սաղ տվել են, մի կերպ արի, գոնե մի անգամ երեխեքին տենակ, քեզ տենակ, ասեց, չէ մամա, ինչ ես խոսում, չեմ գալու, քուրս էլ որ խոսեց, մեզ քուրս որ խոսեց, ասեց, Արմեն, արի էլի, ասեց, որ մերնեմ էլ ստեղ եմ մերնեմ, որ չեմ գալու։ Արմեն Բադասյանը հերոս է, նրա անձնազոհության սխրանքների մասին ողջ մնացած ընկերները դեռ երկար են պատմելու։ Հատուկ նշանակության վաշտի, 4-րդ հատուկ նշանակության խմբի, 2-րդ հատուկ նշանակության ջոկի, հետախույս, հետադիպուկահար, շարքային պայմանագրային, Արմեն Ալեքսանդրի Բադասյանին հետմահու պարգևատրել Մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով։ Ինձ սա կամեր չի էլ Արմեն, դու ուզն է կամեր, ծամը տանի, մի ձմը շիպեն չա կամեր, մինակ դու, Նաիրապայտյան, Վարդան Գրիգորյան, լրաբեր։